Առևտրի ֆինանսավորումը HSBC բանկի ԴՆԹ-ի հիմնական մասն է դարձել։ Ամբողջ աշխարհում ներկայացված լինելու շնորհիվ բանկի համար հասանելի է ամբողջ միջազգային առևտրի 85%-ը։ Հայկական բիզնես միջավայրում առևտրի ֆինանսավորումը պահանջված գործիք է։ HSBC-ն օգնում է կազմակերպություններին, երբ նրանց բիզնեսը հատում է Հայաստանի սահմանները։ 6-րդ տարին անընդմեջ առանձնացնում է նաև լավագույն արդյունքը գրանցած հաճախորդներին։ Մենք ակնկալում ենք նման արարողությունների շնորհիվ բարձրացնենք տեղեկացվածությունը, թե ինչպիսի հնարավորություններ ունի HSBC-ն և ինչպես կարող են ֆինանսավորվել ընդհանրապես բիզնեսների առևտրաշրջանառությունը։ Առևտրի ֆինանսավորումից օգտվող լավագույն հաճախորդները 5-ն են։ Նրանց ընտրել են հաշվի առնելով տարվա ընթացքում միջազգային առևտրում գրանցած արդյունքն ու նորարարությունը։ Բանկը պարգևատրում է նաև լավագույն նորեկ հաճախորդին։ Ապակեշշեր ու տարաններ արտադրող ընկերությունը լավագույններից է տարածաշրջանում իր 120 միլիոն միավոր արտադրական հզորությամբ։ HSBC-ի հետ աշխատում են 2006-ից ֆինանսական բոլոր գործարքները միայն այս բանկին են վստահում։ Մենք բոլոր բանկերի հետ խոսել ենք, բանակցություններ ենք վարել, սակայն ոչ մի բանկ մեզ նմանատիպ առաջարկ չի արել, բայց HSBC-ի շնորհիվ մենք արդեն արել ենք, կատարել ենք գործարան աշխատումը։ HSBC-ն Հայաստանում գտնվելու 19 տարիների ընթացքում կատարելագործում է առևտրի ֆինանսավորման իր պայմանները։ Այժմ բանկը առևտրի ֆինանսավորման 100-ից ավելի գործիքներ է առաջարկում։ Նազելի Գրիգորյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։